Բարև ձեզ, եթերում է MJ News-ի հերթական թողարկումն է։ Ուղիղ եթերում աշխատում եմ ես, Կարինե Կեպենյանս։ Այսօր մեր եթերում դիտեք։ Բայդենը մտադիր է փակել Մեքսիկայի հետ սահմանը, եթե անօրինական ներգաղթյալների թիվը գերազանցի որոշակի սահմանը։ 53 միլիոն դոլար ռեկորդային հանգանակություն Թրամփի դատավճռի հայտարարումից հետո 24 ժամվա ընթացքում։ Մեկնարկել է Հանթեր Բայդենի դատաքննությունը։ Մեքսիկան նոր նախագահ ունի։ Կալիֆոռնիական ընտանիքները, որոնք սննդի նպաստ են ստանում, այս ամռանը լրացուցիչ գումարներ կստանան։ 16 մարդ հետախուզվում է Հյուսիս հարավի գործով։ Գալստանյանը սկսում է նյարդայնանալ։ Նախագահ Ջո Բայդենը մտադիր է ընթացիկ շաբաթվա մեջ ստորագրել նոր հրամանագիր, որը թույլ կտա փակել Մեքսիկայի հետ սահմանը, եթե այն հատող անօրինական ներգաղթյալների թիվը գերազանցի որոշակի սահմանը։ Նախագահը կարող է հրամանագիր ստորագրել արդեն երեքշաբթի օրը, սակայն ցանկացած պահի այդ ժամկետը կարող է փոխվել։ Եթե Բայդենը ստորագրի նման հրամանագիր, ապա կկարողանա միգրանտների հոսքը սահմանափակող միջոցներ կիրառել։ Վաշինգտոնում որպես սահմանահատումների վերջնական շեմ դիտարկում են օրեկան 4000-ը, սակայն եթե այս շեմը հատվի, ապա սահմանը կփակվի։ Սպիտակ տունը վաղուց է ձգտում վերահամակարգել իր հակամիգրացիոն քաղաքականությունը, սակայն փորձագետները վստահություն են հայտնում, որ Բայդենի նոր քաղաքականությունը չի կարողանա զգալի ազդեցություն ունենալ սահմանին տիրող իրավիճակի վրա և օգնել ներգաղթյալների հոսքի կառավարման հարցում։ Միգրացիոն ճգնաժամը դարձել են նախընտրական արշավի առանցքային հարցերից մեկը։ Մաքսային և սահմանապահ ծառայության տվյալներով մայիսին 3500 չինացիներ են հայտնաբերվել, որոնք ապօրինի հատել են հարավային սահմանը, նաև Հորդանանի, Թուրքիայի և Մավրիտանիայի հարյուրավոր քաղաքացիներ, մեծ մասը 98%-ը հայտնաբերվել է Սան-Դիեգոյի հատվածում։ Ընդ որում Արիզոնայի Թուսանի հատվածում ապօրինի սահմանախախտերի թիվը ավելի մեծ է, բայց Արիզոնայից սովորաբար անցնում են լատինաամերիկացիները։ Սան-Դիեգոյի հատվածում մայիսին ձերբակալվել են Հորդանանի 770, Թուրքիայի 670 և Մավրիտանիայի 500 քաղաքացիներ։ Տարվա սկզբից սահմանը ապօրինի հատել է Չինաստանի 24000 քաղաքացի։ Մայիսին ընդհանուր ձերբակալված սահմանախախտերի թիվը կազմել է 118000 մարդ։ Նախկին նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ պատրաստ է գաղտնազրծել 2001 թվականի սեպտեմբերի 11-ի աբեկչությունների հետ կապված փաստաթղթերը, եթե հաղթի նախագահական ընտրություններում։ Բացի այդ, նա պատրաստակամություն է հայտնել հրապարակել փաստաթղթեր 1963 թվականին 35-րդ նախագահ Ջան Քենեդի իսպանության, ինչպես նաև կանանց, այդ թվում անչափահաս սեռական շահագործման ենթարկելու համար մեղադրված և բանտում ինքնասպանություն գործած միլիարդատեր Ջեֆրի Էփստինի գործի վերաբերյալ։ Նրա խոսքով դա արվելու է ամերիկյան ինստիտուտների նկատմամբ կորցրած վստահությունը վերականգնելու համար։ 53 միլիոն դոլար ռեկորդային հանգանակություն Թրամփի դատավճրի հայտարարումից հետո 24 ժամվա ընթացքում։ Նախկին նախագահ և նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփը հայտնել է ռեկորդային գումարների հավաքման մասին կապված երկրի պատմության մեջ առաջին դատավարության ընթացքում նախկին կամ գործող նախագահի դեմ մեղադրական վճռի հետ։ Նախկին նախագահի քարոզարշավը հայտարարել է, որ երբ Թրամփը մեղավոր է ճանաչվել Նյու Յորքում քրեական գործի բոլոր 34 կետերով, հավաքել է 34.8 միլիոն դոլար, իսկ հաջորդ օրը Թրամփի քարոզարշավը հայտարարել է նոր թվի մասին՝ մոտ 53 միլիոն դոլար, հավաքված դատավճռի հայտարարումից հետո 24 ժամվա ընթացքում։ Նշվել է, որ հավաքված միջոցները գրեթե կրկնակի գերազանցել են Win Red պլատֆորմում երբևէ գրանցված թվերը Թրամփի քարոզարշավի համար։ Ընդգծվել է, որ մեղադրական դատավճիռը խթանել է MAGA շարժումն ինչպես երբեք։ Կեղծ գործով դատավճռի հրապարակումից մի քանի րոպե հետո արդեն միջոցների հավաքման մեջ համակարգը լիքներ ամբողջությամբ, գրել են Թրամփի քարոզարշավի ավագ խորհրդականներ Քրիս Լասիվիտան և Սյուզի Ուայլսը։ Նրանք ընդգծել են, որ գումարը ոչ միայն պատմական էր, այլև դոնորների 29.7%-ը Win Red պլատֆորմի լրիվ նոր դոնորներ են։ Ատենակալների ժյուրին Նյու Յորքում նախկին նախագահ Դոնալդ Թրամփին պատասխանատու էր ճանաչել Թրամփ Օրգանիզեյշն ընկերության փաստաթղթերի կեղծման համար նախկին պորնոդերասանուհի Ստորմի Դենիելսին վճարելու գործում։ Թրամփը մեղավոր է ճանաչվել մեղադրանքի բոլոր 34 կետերով։ Նա Ամերիկայի պատմության մեջ առաջին նախկին նախագահն է, որին ատենակալների ժյուրին մեղավոր է ճանաչել հանցագործություն կատարելու մեջ։ Դոնալդ
Թրամփն օկտահաշիվ է բացել TikTok սոցիալական ցանցում։ Մոտ 170 միլիոն ամերիկացիներ այսօր օկտահաշիվներ ունեն TikTok-ում։ Թրամփը հուսով է, որ այդ հավելվածն իրեն կօգնի ավելացնել աջակիցների թիվն աշնանը կայանալիք նախագահական ընտրություններին ընդառաջ։ Դոնալդ Թրամփն արդեն ունի մոտ 87 միլիոն հետևորդ X-ում և մոտ 7 միլիոն իր ստեղծած ցուց սոշիալ սոցիալական ցանցում։ Դելուերի նահանգի Վիլմինգտոն ավանի դատարանում մեկնարկել է նախագահ Ջո Բայդենի որդու Հանթեր Բայդենի դատավարությունը։ Կրտսեր Բայդենը մեղադրվում է զենք ապօրինի ձեռք բերելու և պահելու համար։ Ըստ քննիչների 2018 թվականին Հանթեր Բայդենը ապօրինի եղանակով գնել է Colt Cobra տեսակի 38 մմ տրամաչափի հատրճանակ և 11 օր այն ապօրինաբար պահել է իր մոտ։ Նմանօրինակ մեղադրանքով քրեական գործ է հարուցվել նրա դեմ նաև Կալիֆոռնիայի նահանգում։ Մեղադրող կողմը Հանթեր Բայդենին նաև հարկային օրենսդրությունը խախտելու մեղադրանք է ներկայացրել։ Այդ մեղադրանքներով կրտսեր Բայդենը կարող է դատապարտվել ընդհուպ 25 տարվա ազատազրկման, թեպետ գործնականում պատժաչափը որպես կանոն շատ ավելի մեղմ է լինելու։ Մեդիամագնատ Ռոբերտ Մըրդոքը 93 տարեկանում ամուսնացել է 5-րդ անգամ, ամուսնական կապերով միանալով Ռուսաստանում ծնված թոշակառու մոլեկուլային կենսաբանի հետ, որը դրանից 4-րդ դարով փոքր է։ Մըրդոքը եւ նրա 67-ամյա հարսնացուն Ռոման Աբրամովիչի նախկին զոքանչ Ելենա Ժուկովան ամուսնացել են Կալիֆոռնիայի Վինյարդ Սթեյթ կալվածքում, Լոս Անջելեսի Շքեղ Բելեր թաղամասում։ Մըրդոքը նախկինում 4 անգամ ամուսնացել էր վերջինը մոդել Ջերի Հոլի, Rolling Stones-ի ամենակատար Միկ Ջագերի վաղեմի գործընկերուհու հետ։ Ըստ Forbes-ի, Մըրդոքը, որի մեդիա կայսրությունը ներառում է The Wall Street Journal-ը, Fox News-ը և այլ ազդեցիկ բարբերականներ, և նրա ընտանիքը շուրջ 20 միլիարդ դոլար արժեղությամբ ցանց ունի։ Բայդենը Իսրայելի խնդրի առաջարկ է ներկայացրել։ Նախագահ Ջո Բայդենը Համասի զինյալներին կոչ է արել համաձայնել Իսրայելի նոր առաջարկին Գազայի հատվածում հրադադարի դիմաց պատանդներին ազատ արձակելու վերաբերյալ, շեշտելով, որ դա մահաբեր հակամարտությունը դադարեցնելու լավագույն միջոցն է։ Սա հիմք է ստեղծում քաղաքական կարգավորման համար, որն ավելի լավ ապագա է ապահովում ինչպես իսրայելցիների, այնպես էլ պաղեստինցիների համար, ասել է Բայդենը։ Սպիտակ տան ազգային անվտանգության խոսնակ Ջան Քրբին էլ հայտարարել է, որ եթե Համասը համաձայնի Գազայում պատերազմին չտալու գործարքին, ապա Ամերիկան ակնկալում է, որ Իսրայելը նույնպես կընդունի այդ ծրագիրը։ Համասից ավելի վաղ հայտարարել են, որ շարունակվող ագրեսիայի ընթացքում չեն մասնակցի բանակցությունների, բայց պատրաստ են ամբողջական համաձայնության, որը կներառի նաև պատանդների և գերիների փոխանակում։ Իսրայելի պաշտպանության նախարարը երեկ հայտարարել է, որ Իսրայելը չի ընդունի Համասի կողմից Գազայի հատվածի հետագա կառավարումը և այժմ Համասին հնարավոր այլընտրանքներ է դիտարկում։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի օգնական հաստատել է, որ Իսրայելն ընդունում է Գազայում պատերազմին վերջ տալու շրջանակային համաձայնագիրը, որն այժմ մղվում է նախագահ Ջո Բայդենի կողմից։ Բրիտանական Sunday Times-ին տված հարցազրույցում Նեթանյահուի արտաքին քաղաքականության գլխավոր խորհրդական Օֆիր Ֆալտն ասել է, որ Բայդենի առաջարկած գործարքն այնքան էլ լավը չէ, դրա վրա ավելի շատ աշխատանքի կարիք կա, բայց մենք իսկապես ցանկանում ենք ազատել պատանդներին, նրանցից յուրաքանչյուրին, կան շատ մանրամասներ, որոնք պետք է մշակվեն, ասել է նա, հավելելով, որ Իսրայելի պայմանները, այդ թվում պատանդների ազատ արձակումը և Համասի որպես ցեղասպան ահաբեկչական կազմակերպության ոչնչացումը չեն փոխվել։ Սպիտակ տանը մշակված այս ծրագրի համաձայն առաջին փուլում, որը տևելու է շուրջ 6 շաբաթ, նախատեսվում է դադարեցնել կրակը, ազատ արձակել նախորդ տարվա հոկտեմբերի 7-ին պատանդարված իսրայելցիների մի մասին, ինչպես նաև իսրայելական բանտերում գտնվող մի քանի 100 գալանավորներին։ Երկրորդ փուլում ազատ կարձակվեն բոլոր պատանդները, իսկ իսրայելի բանակը վերջնականապես Կլքի Գազայի հատվածը։ Երրորդ փուլն ըստ Բայդենի միտված է լինելու Գազայի հատվածի վերականգնմանը։ Կալիֆոռնիայի հրշեջները ավիացիայի աջակցությամբ պայքարում են կամո հետևանքով առաջացած անտառային հրդեհի դեմ, որը բռնկվել է շաբաթ օրը Սան Ֆրանցիսկոյի ծովածոցի և
կենտրոնական Կալիֆոռնիայի միջև ընկած տարածքում։ Շաբաթ ուշ երեկոյան Կալիֆոռնիայի ՀՇՀ վարչությունը հայտնել է, որ հրդեհի տարածքը կազմում է մինչև 9000 էիքր, թիվ 580 մայրուղին, որը կապում է Սան Ֆրանցիսկոյի ծովածոցի շրջանը կենտրոնական Կալիֆոռնիայի Սան Հուակին շրջանի հետ, փակվելու է երկու ուղություններով, ծխի հետևանքով վատ տեսանելիության պատճառով։ Սան Հուակին շրջանի արտակարգ ծառայությունների վարչությունը տարհանման հրաման է տվել։ Երեխա ունեցող միլիոնավոր կալիֆոռնիական ընտանիքներ, որոնք սննդի նպաստ են ստանում, այս ամռանը լրացուցիչ գումարներ կստանան նոր ծրագրով, որը հայտնի է որպես Sun Bucks կամ Summer EBT ծրագրով։ Ամռանը $120 են փոխանցելու եւ այդ գումարները պետք է օգտագործել որոշակի ժամանակահատվածում։ Երեխաները ինքնաբերաբար կգրանցվեն ծրագրում, եթե օգտվում են դպրոցական սննդի իրավունքից կամ CalFresh, CalWorks կամ Medical ծրագրերի շահառու են։ Ծրագրին մասնակցելու իրավունք ունենան 5 միլիոն երեխաներ, յուրաքանչյուր երեխայի հաշվով էլ կտրամադրվի ամսական $40։ Ընտանիքները գումարները պետք է ծախսեն միայն սննդի վրա։ Ոստիկանությունը արգրավել է 200 փաունդ մեթամֆետամին Ալհամբրայի տներից մեկում, որը օգտագործում էր որպես Airbnb օրավարձով տուն։ Տունը մակրողները արխեր են գտել, որում թմրանյութ է եղել։ Ազանգով 1400 Ethel Avenue ժամանած ոստիկանները կշրել են 235 փաունդ մեթամֆետամին։ Քննիչները ուսումնասիրել են դեպքի վարի տեսախցիկները, հայտնաբերել եւ ձերբակալել երկու կասկածյալներին, որոնք բեռնատար են օգտագործել թմրանյութը տեղափոխելու համար։ Կասկածյալների ինքնությունը չի հաղորդվում, այլ տեղեկություններ չկան նախաքննության շահերից ելնելով։ Boeing-ի ամենամեծ գործարանը խուճապի ռեժիմում է։ Boeing-ի ամենամեծ գործարանը խուճապի ռեժիմում է, ասում են աշխատողներն ու արտնյութիան պաշտոնյաները, որոնց ղեկավարները մեղադրում են աշխատակիցներին որակական խնդիրների մասին իրենց լրելու մեջ։ Ամերիկյան ինքնաթիռ արտադրողը բախվում է անվտանգության ճգնաժամի հետ, որն առաջացել է հունվարին թռիչքի ժամանակ խցիկի վահանակի պայթելու եւ նրա արտադրական գծի ստուգման հետևանքով, քանի որ կարգավորվող մարմինները սկսել են մի շարք հետաքննություններ։ Ընկերության գործարանը Վաշինգտոն նահանգի Everett քաղաքում, որը համարվում է աշխարի ամենամեծ արտադրական համալիրը, գտնվում է Boeing-ի գործունեության կենտրոնում, որը պատասխանատու է այնպիսի ինքնաթիռների արտադրության համար, ինչպիսիք են 747 եւ 767-ը եւ 787 Dreamliner-ի վերանորոգումը։ Համալիրի մեխանիկներից մեկը, ով ավելի քան 3 տասնամյակ աշխատել է Boeing-ում, ասաց, որ այն լի է անսարք Boeing 787 ինքնաթիռներով, որոնք վերանորոգման կարիք ունեն։ Այդ ինքնաթիռներից շատերը գալիս են South Carolina-յում գտնվող Boeing գործարանից, որտեղ ընկերությունը տեղափոխել է 787-ի վերջնական հավաքումը մինչև 2021 թվականը, ինչը նկարագրվել է որպես ծախսերի կրճատման քայլ։ Ընկերությունն անցած շաբաթ հանդիպել է կարգավորիչների հետ, քննարկել թե ինչպես է նախատեսում լուծել որակի վերահսկման խնդիրը։ Վերջերս ընկերության ղեկավարներն ասացին, որ հունվարից աշխատակիցներն ավելի վստահ են արտահայտվել իրենց կարիքն արտահայտելու հարցում, իսկ անվտանգության եւ որակի հարցերով ներքին պորտալին ուղված հարցումների թիվն աճել է 500%-ով։ Այս տարվա սկզբին Դաշտային ավիացիոն վարչության կողմից նշանակված փորձագետների խումբը 2018 եւ 2019 թվականներին Boeing 737 Max-ի երկու մահացու վթարներից հետո, որոնցում զոհվեց 346 մարդ, նկարագրեց բացը Boeing-ի ղեկավարության եւ աշխատակիցների միջև անվտանգության հարցերում եւ 53 առաջարկություն է տվել անսարքությունների վերացման համար։ Boeing ընկերության ղեկավարներին դժվար թե քրեական պատասխանատվության ենթարկեն 2018 եւ 2019 թվականներին տեղի ունեցած ավիավթարների համար, որի հետևանքով 346 մարդ է զոհվել, քանի որ վաղեմության ժամկետը հավանաբար լրացել է։ Զոհերի ընտանիքների անդամների հետ հանդիպման ժամանակ հայտնել են արդարադատության նախարարության ներկայացուցիչները։ Դաշտային հանցագործությունների մեծ մասի համար քրեական հետապնդման վերջնաժամկետը 5 տարի է։ 2021 թվականից մինչև 2024 թվականը Boeing-ի նկատմամբ գործել է դատական հետապնդման հետաձգման մասին համաձայնագիրը, որը պաշտպանում էր ընկերությանը ավիավթարի պատճառով քրեական հետապնդումից։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային ընդմիջումից հետո։ Իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել մեր YouTube-յան ու Facebook-յան էջերին իրադարձություններն առաջինը իմանալու համար։Նրան սիրում են ոչ միայն ազգային երգը կատարելու, այլև բացառիկ հումորով օժտված լինելու համար։ Վայ, սկսի դրդրալը։
Նոր ծրագիր Stand-up Show Գևորգ Չակմանյանի հետ։ Կյանքի իրական պատմությունները իմ հետ կապված։ Կենթանի նվագակցությամբ բոլորովին նոր չհնչած եւ սիրված երգերով հանդիպումն արդեն շուտով։ Ժողովուրդ ջան, տենա մերս է։ Էսիշ բաները, մեղայ Աստծո։ Հունիսի 6-ին, ժամը 7-ին, Պրեսբիտերիան Չրչում։ Երևի փորները կապած դուրս են գնալու, որ ինչա կատարվելու, ինչ ծիծաղա լինելու։ Տոմսերի համար զանգահարեք։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Հայաստանը չի մասնակցում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդարանական վերաժողովի խորհրդի նիստին։ Օրեր առաջ էլ Հայաստանի պաշտպանության նախարարը հրաժարվել էր մասնակցել ՀԱՊԿ պաշտպանության նախարարների խորհրդի նիստին, նշելով, թե դեմ չեն ժամանակ ձևաչափով որոշումների ընդունմանը։ Ալմատիում մեկնարկած նիստում ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Իման Ղալի Թասմա Ղամբետովը հայտարարել է, թե կազմակերպությունը հույս ունի, որ Երևանը կհստակեցնի կառույցի հետ իր հարաբերությունների հեռանկարները։ Բաղրամյան զորավարժարանում կայացել են հատուկ նշանակության ուժերի մարտական հրաձգության մարտավարամասնագիտական զորավարժությունը, որին ներգրավված հատուկ նշանակության ուժերը հրետանային, ռեակտիվ հրետանային, ականանետային, հակատանկային, բանակային, ավիացիայի, հակաօդային պաշտպանության, անօթաչու և ռադիոէլեկտրոնային պայքարի ստորաբաժանումները իրականացրել են տարաբնույթ միջոցառումներ։ Խաղարկվել են հատուկ գործողությունների պաշտպանողական, հակաարձակողական և հակադիվերսիոն պայքարի սցենարներ։ Զորավարժությանն ակտիվ մասնակցել են հայրենական մի շարք ռազմաարդյունաբերական ընկերություններ, ներկայացնելով ժամանակակից միջոցներ, որոնք անցել են փորձարկումներ և համալրել զինված ուժերի զինանոցը։ Իրավապահները 2018 թվականին ուսումնասիրել են Հյուսիս հարավ ճանապարհային ծրագիրը և հայտնաբերել պետությանը պատճառած առերևույթ մոտ 23.7 միլիարդ դրամի վնաս։ 6 տարի առաջ հարուցված այս քրեական գործով կա 29 մեղադրյալ, որից 16-ը հետախուզվում է։ 2009-ից 2018 թվականների ընթացքում կառուցվել է ճանապարհի միայն մի չնչին հատվածը։ Միայն 3-ի նկատմամբ կա վճիռ, 2-ի նկատմամբ վարույթն էլ կասեցվել է։ Մեղադրյալների թվում է Սերժ Սարգսյանի եղբայր Լովա Սարգսյանը, ապօրինի վարձատրության և փողերի լվացման գործով։ Նա հետախուզվում է։ Գալստանյանը սկսում է նյարդայնանալ։ Ընդդիմադիր շարժման առաջնորդ Բագրատ Գալստանյանը Սուրբ Աննա եկեղեցու բակում 3 երեկոյան ամփոփել է անցած շաբաթը, քաղաքական ուժերին կոչարել չխոսել շարժման մարելու մասին։ Հստակ կամ տեսանելի մասնակցային պատասխանատվություն ամեն մեկը ձեր բաժնով ստանձնում եք կամ հայտարարեք, որ կապ չունեք այս ամեն ինչի հետ։ Գալստանյանը նաև նշել էր, թե ընդդիմությունն առաջիկայում հանրահավաք է հրավիրելու։ Ընդդիմության առաջնորդը վստահ է, որ այն մեծ կլինի։ Այսօր առավոտյան Գալստանյանն ու իր կողմնակիցները հավաքվել են Արաբգիրի Սուրբ Խաչ եկեղեցում, աղոթքարել և երթով գնացել դեպի քնչական կոմիտե, պարզաբանումներ պահանջելու արտգործնախարարության դիմաց իրենց իսկ հրահրած բախումների ժամանակ ձերբակալվածների վերաբերյալ։ Գալստանյանը քնչական կոմիտեի առջև պահանջել է, որ Արգիշտի Քյարամյանը կամ որևէ մեկը ցածիչնի, անցել է սպառնալիքների լեզվին, հայտարարել, թե իրենց իրավունք են տալիս տարբեր գործողությունների դիմելու, պահանջները այլ կերպ ներկայացնելու։ Քնչական կոմիտեից իհարկե հրաժարվել են հանդիպել ընդդիմության ինքնահռչակ վարչապետի Թեկնածուի հետ, հորդորել են դիմում գրել, սահմանված կարգով ընդունելության կարգ կա։ Որոշ ժամանակ մնալուց հետո երթի մասնակիցները Բագրատ Գալստանյանի գլխավորությամբ վերադարձել են Սուրբ Աննա եկեղեցու մոտ։ Ընդդիմության առաջնորդը հայտարարել է, թե իրենց պահանջները կատարել են, ձերբակալվածներին բաց են թողել։ Քնչական կոմիտեն, նշենք, դեռ Երևանից մեղադրանք չէր առաջադրել 28 անձանց և ընդամենը այսօր 72 ժամը լրանալուց հետո ազատ է արձակել նրանց, ինչպես պահանջում էր օրենքը։ Բագրատ
արքեպիսկոպոս Գալստանյանը պահանջում է, որ քաղաքական ուժերը կառավարության դեմ պայքարում տեսանելի մասնակցություն ունենան, պատասխանատվություն ստանձնեն կամ հայտարարեն, որ կապ չունեն այս շարժման հետ։ Սրբազանը երեկ է այս մասին հրապարակայնորեն հայտարարել, որ ուժերին նկատի ունի, որ կաբինետներում են եւ ոչ փողոցում իր հետ, սրբազանն այսօր ասել է։ Օրինակ, բոլոր այն ուժերը, որոնք կաբինետներից են աջակցում, ովքեր հրապարակում չեն, այդ ուժերն են, ում է ուզում տեսնել, նախորդարանական եւ արտախորդարանական տասնյակ քաղաքական ուժերի հետ է հանդիպել։ Հանդիպումից հետո հայտարարություններ եղան, որ համախոհ են երկու հարցում՝ Փաշինյանի հրաժարականի եւ Բագրատ արքեպիսկոպոսի թեկնածության շուրջ։ Ուզում է այդ ուժերի առաջին դեմքերին փողոցում տեսնել։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի համոզմամբ Բագրատ Սրբազանի շարժումը մարում է։ Հարցին, թե ինչու է այդպես կարծում, Արայիկ Հարությունյանը պատասխանեց. «Դա ասում է իր քաղաքական փորձառությունից ելնելով եւ այն ընթացքից, որ ինքը տեսնում է. Շատ հաճախ առաջնորդները իրենք իրենց փակուղի են մտցնում», նշեց նա։ Հարցին էլ, թե հնարավոր է, որ իշխանությունը երկխոսության գնա Բագրատ Սրբազանի հետ, Արայիկ Հարությունյանն արձագանքեց. «Երբ դու գալիս ես որևէ մարմնի կամ գերատեսչության առաջ եւ հաթաթաներ ես տալիս համապատասխան մարմինների ղեկավարներին, դժվար թե դրական որևէ արձագանք ստանաս. Եթե կա անհրաժեշտություն հանդիպումների, այդ մարմինների ներկայացուցիչներն ասել են, թե դա ինչպես է կարող իրականացվել», Արայիկ Հարությունյանը նշել է, քանի որ հայ առաքելական եկեղեցին զբաղվում է քաղաքականությամբ, հետևաբար իշխանությունն էլ այդ կառույցին վերաբերում է ինչպես կվերաբերվի, օրինակ քաղաքական խմբակի կամ կուսակցության։ Ադրբեջանի պաշտպանական գերատեսչությունում 82 միլիոն դոլարի յուրացման գործով ձերբակալվել են ֆինանսական ծառայության եւս երկու բարձրաստիճան պաշտոնյաներ, որոնք աշխատել են տարբեր զորամասերում։ Մեղադրանք է ներկայացվել Ջաբրայիլ Օրոջովին եւ Վահիդ Նովրուզլուին։ Նրանք տարբեր զորամասերում ֆինանսական ծառայությունների ղեկավարների պաշտոններ են զբաղեցրել։ Պետական անվտանգության ծառայության միջնորդության Բաքվի զինվորական դատանը երկու մեղադրյալների նկատմամբ խափանման միջոց է ընտրել կալանքը 4 ժամից ժամկետով։ Մեղադրյալների նկատմամբ ձեռնարկվել են իրավական միջոցներ, քանի որ մինչ օրս նրանք չեն հատուցել պետական բյուջեին հասցված վնասը։ Այսօր Իրանի նախագահի թեկնածուների գրանցման վերջին օրն էր, գրանցվել է 80 թեկնածու։ Գրանցման վերջին օրը իրենց թեկնածությունն են առաջադրել Իրանի խորհրդարանի նախագահ պահպանողական Մոհամեդ Բաղեր Ղալիբաֆը, ներքին գործերի նախկին նախագահ պահպանողական Մուստաֆա Փուրմոն Համադին, նախկին փոխնախագահ բարեփոխական Էսհախ Ջահանգիրին, Իրանի ճանապարհների և քաղաքաշինության նախարար պահպանողական Մեհերդադ Բազրփաշը, ավելի վաղ թեկնածություն էին առաջադրել նաև նախկին նախագահ Մահմուդ Ահմեդինաջադը, խորհրդանի նախկին նախագահ Ալի Լարիջանին, Թեհրանի քաղաքապետ Ալիռեզա Զաքանին։ Թեկնածությունների գրանցումից հետո Իրանի Սահմանադրության պահապանների խորհուրդը 5 օրվա ընթացքում կստուգի թեկնածությունների իրավասությունը և կհաստատի ընտրությանը մասնակցելու հայտը։ Նախկին փոխոստիկանապետին համաներմամբ ազատ են արձակել։ Նախկին փոխոստիկանապետ Լևոն Երանոսյանը մեղավոր է ճանաչվել եւ դատապարտվել 4 տարվա ազատազրկման, սակայն համաներմամբ ազատ է արձակվել պատժի կրումից։ Դատավոր Հարություն Մանուկյանն այսօր հրապարակել է Լևոն Երանոսյանի գործով վճիռը, ավելի վաղ գործով մեղադրվողը միջնորդել էր նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին դատապարտել 11 տարվա, իսկ այս գործով անցնող Լևոն Երանոսյանին 8 տարվա ազատազրկման։ Ոստիկանության զորքերի նախկին հրամանատար Լևոն Երանոսյանը մեղադրվում էր հեղափոխության օրը ոստիկանության կողմից հատուկ միջոցներ կիրառելու ժամանակ պաշտոնական լիազորություններն անցնելու մեջ։ Ըստ ոստիկանության, ապրիլի 16-ին Բաղրամյան պողոտայում կիրառվել է Զարիա 2 տեսակի լուսաձայնային 4 նռնակ, Սվիրել տեսակի 40 մմ լուսաձայնային 2 արկ։ Ապրիլի 22-ին Արցախի փողոցում կիրառվել է Զարիա 2 տեսակի լուսաձայնային 5 նռնակ։ Ընդհանուր առմամբ վնասվածքներ են ստացել 26 ոստիկանության ծառայողներ։ Այդ օրերին կիրառված հատուկ միջոցներից հիվանդանոց են տեղափոխվել ավելի քան 60 քաղաքացի։ Երանոսյանը հայտարարել է, որ չի ընդունում մեղադրանքը։ Երանոսյանը ոստիկանության զորքերի հրամանատարի պաշտոնից ազատվել էր 2018-ի մայիսին։ Դատախազն այսօր տեղեկացրեց, որ վճիռը ստանալուց հետո կհայտնեն, ողոքարկում են թե ոչ։ Լուսաձայնային նռնակից Զավեն Գրիգորյանը ոտքն էր վնասել, տղամարդը 1 տարի անկողնում էր անցկացրել։ Ասում է, դեպքից 6 տարի է անցել, բայց վնասվածքի հետևանքները դեռ զգացնել են տալիս։ Գրիգորյանն այսօր ազատությունից իմացել է, որ
Տիգրանոսյանը ազատվել է պատժից։ Անարդար է, որ ակում դատավորի որոշումը, հայտարարում, թե սա ևս մեկ փաստ է, որ դատական համակարգում վեթինգ չի իրականացվել։ 5 տարի առաջ ես գիտեի, որ այսպես է լինելու։ Չեմ չափազանցնում ձեզ բոլորովին։ Լուսաձայնային նռնակներով իշխանությունը չարաշահելու գործով դատաքննությունը մեկնարկել էր ուղիղ 5 տարի առաջ, 2019 թվականին, թե ինչու այսքան երկար ձգվեց այս դատը հայտնի չէ, բայց ավելի վաղ դատական դեպարտամենտը պնդել էր, որ դատաքննությունը հիմնական ձգձգվել է հենց դատավոր Հարություն Մանուկյանի պատճառով։ Խարկովի մարզում հունիսի լույս 3-ի գիշերը ռուսական հրթիռային հարվածներից մեկ մարդ է զոհվել, ևս երկուսը վիրավորվել են։ Հայտարարել է շրջանային վարչակազմի ղեկավար Ալեք Սինեգուբովը։ Նրա խոսքով հարվածները եղել են Զմիյովի շրջանին, հարվածը հասցվել Հանգստյան համալիրի տարածքին, զոհվել է մեկ մարդ, տվյալները պարզում են։ Երկու քաղաքացիական անձ, տղամարդ և կին, վիրավորվել են, ասել է Սինեգուբովը։ Մայիսի 27-ից հունիսի 2-ը ռուսական զորքերը գրեթե 1000 հարված են հասցրել Ուկրաինայի տարածքին, հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Կլիմայի փոփոխության շարժման ակտիվիստուհին ձերբակալվել է Փարիզի Դորսե թանգարանում իմպրեսիոնիստ Կլոդ Մոնեի նկարի վրա պաստառ փակցնելու համար ուշադրություն հրավիրելու գլոբալ տաքացման վրա։ Ակտիվիստուհին, որը Ռիպոս Ալիմանտերի անդամ է, արյան գույնի կարմիր պաստառ է փակցրել ֆրանսիացի իմպրեսիոնիստ նկարիչ Կլոդ Մոնեի նկարի կակաչների վրա։ Մոնեի նկարում, որն ավարտվել է 1873 թվականին, պատկերված են հովանոցներով մարդիկ, որոնք զբոսնում են ծաղկած կակաչի դաշտով։ Կտավը ապակիով պաշտպանված չի եղել։ Դորսեի թանգարանը դեռ չի հայտնել, թե ինչ վիճակում է նկարը հարձակումից հետո։ Մեքսիկան նոր նախագահ ունի։ Ձայների ավելի քան 60%-ի առավելությամբ Մեքսիկայի նախագահ է ընտրվել մայրաքաղաք Մեխիկոյի նախկին քաղաքապետ, բնապահպան, Նոբելյան մրցանակի դափնեկիր 61-ամյա Կլաուդիո Շեյնբաումն, ով կդառնա այդ երկրի 200 տարվա պատմության ընթացքում առաջին կին ղեկավարը։ Նա ներկայացնում էր երկրում իշխող մորենա ձախ կուսակցությունը։ Նրա դեմ պայքարում էր մեկ այլ կին թեկնածու՝ Սոչիտ Գալվեսը, ընդդիմադիր կուսակցությունների դաշինքից։ Ազգային ընտրական ինստիտուտի տվյալներով Շեյնբաումը հավաքել է ների 57.27%-ը, ընդդիմադիր կոալիցիայից նրա մրցակից Գալվեսը 30%, երրորդ հավակնորդը քաղաքացիական շարժման առաջնորդ Խորխե Ալվարեսը 10.37%։ Այս ընտրությունները դարձել են Մեքսիկայի պատմության մեջ ամենախոշորը։ Համընդհանուր ընտրություններին մասնակցելու համար գրանցվել էր ավելի քան 98 միլիոն ընտրող։ Մեքսիկացիները, բացի նախագահից, ընտրում էին նաև 20,000 պաշտոնյայի։ Ընտրյալ նախագահը սեռական ոչ ավանդական կողմնորոշում ունի և ասել է, թե Մեքսիկայում ամեն ինչ պետք է արվի, որ տարեցները, կանայք, առողջական խնդիրներ ունեցողները, համասեռականները և բնակչության բոլոր խավերը ստանան ապրելու ազատ և հավասար պայմաններ։ Շայնբաումի հաղթանակը համարվում է կարևոր տեղաշարժ Մեքսիկայում, քանի որ այդ կաթոլիկ երկրում կանայք ավանդաբար տղամարդկանց ստվերում են մնում և տիրում է տղամարդկանց գերակայության մշակույթը։ Կլաուդիո Շեյնբաումն այս տարվա հոկտեմբերից է ստանձնելու նախագահի պաշտոնը։ Նորընտիր նախագահի մայրը Էննի Պարդո Սեմոն ծնվել է Մեխիկոյում 1941 թվականի հունիսին, մեքսիկացի բջջային կենսաբան է, որը մասնագիտացված է արտաբջջային մատրիցայի ուսումնասիրության մեջ։ Նա ազգային հետազոտական համակարգի անդամ է և ստացել է արվեստի և գիտության ազգային մրցանակ։ Նրա ծնողները սեֆարդական հրեաներ էին Բուլղարիայի Սոֆիայից, ովքեր 1940-ականներին գաղթել էին Մեքսիկա։ Նրա հայրական աշքենազի տատիկն ու պապիկը 1920-ականներին գաղթել էին Լիտվայից Մեխիկո Սիթի։ Հայրը Կարլոս Շեյնբաում Յոսելևիցը քիմիական ինժեներ էր։ Մեքսիկայի նախագահ Անդրես Մանուել Լոպես Օբրադորը պետության ղեկավարի պաշտոնը թողնելուց հետո մտադիր չէ զբաղվել քաղաքականությամբ։ Նա ցանկանում է թոշակի անցնել։ «Ես շատ ուրախ եմ ավարտել իմ աշխատանքը նախագահի պաշտոնում. Երբ ես հանձնեմ իշխանության խորհրդանիշները, կարող եմ ասել, որ առաքելությունն ավարտված է և կանցնեմ թոշակի. Չեմ զբաղվի հասարակական, քաղաքական գործունեությամբ. Ես ավարտել եմ իմ շրջանը, օգնել եմ վերափոխել երկիրը», ասել է նա։ Եթերում MJ News-ն էր, օրվա թարմ լրահոսին կարող եք հետևել նաև մեր սոցցանցային էջերում։